Nicolae Ghazaryan-ը 1966 թվականին համալրեց Երևանյան ակումբի շարքերը։ ԽՍՀՄ առաջնության բարձրագույն խմբում անցկացնելով 10 տարի Նիկոլայ Ղազարյանը Արարատի հետ դարձավ փոխ-չեմպիոն, չեմպիոն եւ կրկնակի գավաթակիր։ Մինչեւ որոսել տարեց երկրպագուները հիշում են նրա խփած գեղեցիկ եւ ինքնատիպ գոլերը։ Անվանի ֆուտբոլիստն առանձնանում էր հատկապես իր հրթիռային արագությամբ։ Լեգենդար Արարատի լեգենդար 11 համարը ԽՍՀՄ առաջնություններում անցկացրած 295 խաղում դարձավ 67 գոլի հեղինակ։ Ֆուտբոլիստի կարիերան ավարտելուց հետո Նիկոլայ Ղազարյանը սովորելով Մոսկվայի մարզիչների բարձրագույն դպրոցում անցավ մարզչական աշխատանքի, որից հետո գլխավորեց Արարատը։ Իսկ 1992 թվականից Հայաստանի Հանրապետության նորաստեղծ ֆուտբոլի ֆեդերացիայի հիմնադիր անդամներից էր։ Նիկոլայ Ղազարյանը եղել է Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի առաջին նախագահը։ 2013 թվականի հոկտեմբերի 10-ին հայկական ֆուտբոլի զարգացման գործում ունեցած նշանակալի ավանդի եւ ձեռքբերած փայլուն նվաճումների համար Նիկոլայ Ղազարյանը պարգևատրվել է հայրենիքին մատուցած ծառայությունների համար առաջին աստիճանի մեդալով։ Անվանի ֆուտբոլիստի հոգեհանգստի արարողությունը տեղի կունենա դեկտեմբերի 21-ին Կոնդի Սուրբ Հովանես եկեղեցում։ Երևան Թակոբյան, ժամը լրատվական։